Ռուսական ក-52 հարវაცային ուղաթիռն է Զაპորոժիայի մարզի 7-ին տարածքում Ուկրաինացիներն են կորցանում։ Բրիտանական հետախուզությունը հայտարարել է. Ռուսաստանն Ուկրաինայիm օգտագործում է հարវაცային այս ուղաթիռները արդիականացված tarberakov ը։ Ըստ բրիտանացիների, ក-52 ուղաթիռները համալրված են հակատանկային հրթիռերով, որոնունի 15 կիլոմետր հեռահարություն։ Ավելին՝ դուրս է Ուկրաինական հակաօդային պաշտպանության համակարգի հասանելիությունից։ Վերջին ամիսներին Ռուսաստանն ամենայն հավանականությամբ Հարավում գտնվող Իրուժերին ավելացրել է K52M-ի բոլորովին նոր տարբերակների փոխքրմբականակ։ Դա մեծապես փոփոխված ուղաթիրը, հիմնված Սիրիայում Ռուսաստանի քահաց 10-երի վրա։ Ռուսաստանի պաշտպանության ղեկավարը պաշտոնական հայտով քննանում է հյուսիսկորեական զինատեսակներն է ուսումնասիրում Շոյգուի պատվիրակության անդամներին կորեացիները ցույց են տալիս տեղական ռազմաարդյունաբերական համալիրի արտադրած սպառազինության նմուշները հյուսիսկորեական բալիստիկ հրթիռները եւ նոր անօթաչու թռչող սարքեր Արդեն հայտարարվել է երկու երկրների պաշտպանական ոլորտում ռազմական գործակցության զարգացման մտադրություն ունեն Ուկրաինական զինուժը նոր հակահարցակման է անցել զաբա Ուժի հarafum Kiyev-ը ներգրավել է թարմ ուժեր։ Արևմտյան մամուլն է հայտնում։ Ռուսաստանի ղեկավարն էլ է անդրադարձել Զապորոժի ուղությամբ ուկրաինական հակահարցակմանը ու շեշտել։ Kiyev-ը շատ մեծ կորուստներ է ունեցել։ Աсновնի бой остановлено Հիմնական ընթարումը գրանցվել է այսպես ասած հարաֆում, Զապորոժիայի ուղությամբ։ Հակառակորդը կործրել է ավելի քան 200 զինվոր։ Ռուսաստանի կորուստները 10 անգամ ավելի քիչ են։ Ոչնչացվել է ուկրաինական տեխնիկայի 60%՝ մասնավորապես 26 տանկ։ Ուկրաինան հակահարցակման մեծնարքի մասին հայտարարել էր դեռ երկու ամիս առաջ, սակայն ակնհայտ է, որ ռազմական ճամբանագծով առաջխաղացումը շատ դանդաղ է ընթանում։ Իսկ Կիևի պատճառաբանությունն այն է, որ դաշտերն ականապատ են, հակատանկային պաշտպանության միջոցները ամենուր Ռուսաստանյան զինված ուժերն այսօր հայտարարում են Լուգանսկի մարզում առաջխաղացում են գրանցել։ 12 կիլոմետր ճակատով կարողացել են 3 կիլոմետր խորանալ ու առավել նպաստավոր դիրքեր զբաղեցնել։ Քրիստինա Գասպարյան, ժամը լրացական։